Նախ ձեր բոլորի համար գոհություն եմ մատուցում իմ Աստծուն Յիսուս Քրիստոսի միջոցով, նրա համար, որ ձեր հաւատը պատմվում է ամբողջ աշխարհով մէկ։ Վկայ է ինձ Աստուած, որ ին պաշտում եմ ես իմ հոգով նրա Որդու աւետարանի քարոզութեամբ, թէ ինչպէս եմ անդադար յիշում ձեզ, ամենայն ժամ իմ բոլոր աղօթքներում աղաչելով, որ թերեւս երբեւէ ինձ յաջողուի Աստծոյ կամքով գալ ձեզ մօտ, որովհետեւ խիստ կարօտել եմ ձեզ տեսնել, որպէս զի ձեզ փոխանցեմ որոշ հոգեւոր շնորհներ ամրապնդելու ձեզ, այսինքն՝ մխիթարակից լինելու ձեր հասարակաց հաւատի համար, որ իմն է, ինչպէս եւ ձերը։ Չեմ կամենում, եղբայրներ, որ դուք անտեղեակ լինէք, թէ շատ անգամ կամեցայ գալ ձեզ մօտ, որպէս զի ձեր մէջ էլ որեւէ պտուղ գտնեմ, ինչպէս այլ հեթանոսների մէջ, բայց այդ արգելվեց ինձ մինչեւ այժմ։ Ես պարտական եմ եւ յոյներին ու բարբարոսներին, եւ իմաստուններին ու անգէտներին, այդպէս էլ, որչափ իմ ուժերը ներեն, ես պատրաստ եմ յօժարութեամբ աւետարանելու նաեւ ձեզ, որ Հռոմում էք։ Որովհետեւ ամօթ չեմ համարում աւետարանելը, քանի որ այն Աստծոյ զօրութիւնն է ի փրկութիւն բոլոր հաւատացեալների, նախ Հրեայի, ապա եւ հեթանոսի, որովհետեւ Աստծոյ արդարութիւնը, որ հաւատից է, հաւատի համար է յայտնւում, ինչպէս որ գրուած է, թէ՝ «Արդարը հաւատով է ապրելու»։